Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի արևմտյան մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Դուբայի Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացին ՊԵԿ արևմտյան մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնում հատել է կանաչ ուղու մուտքի գիծը, որը համարվում է մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների բացակայության մասին ֆիզիկական անձի կողմից արված հայտարարություն։ Մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով կանաչուղի մաքսային հսկողության գոտու ելքի գիծը հատելուց հետո հարավմտյան մաքսատուն վարչության մաքսային ծառայողները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղեկցել են կարմիր ուղի մաքսային հսկողության գոտի։ Վերջինս ենթարկվել է մաքսային հսկողության, արդյունքում հայտնաբերվել են 655 գրամ ադամանդանման քարեր, դասավորված պոլիէթիլենային 10 տարբեր փաթեթում, յուրաքանչյուրի վրա կարատի և հատին շագրմամբ։ Հսկողության արդյունքում հայտնաբերվել է նաև Պիեր Գարտեն ապրանքանիշի 20 կիլոգրամ կանացի և տղամարդու հագուստ, կոշկեղեն շապիկներ, պայուսակներ, սպորտային կոստյում և գուլպաներ։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածով և վարչական վարույթի փաստաթղթերը ներկայացվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն, հետագա ընթացքն ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։